Հայաստանում եւ Հայաստանից դուրս հայրն ապրիլի 4-ին տոնում են Սուրբ Զատիկը։ Քրիստոսի հարության տոնը Մոսկվայում հայ համայնքը տոնում է եկեղեցում օրհնություն ստանալով։ Հետո մարդիկ պատրաստում են ավանդական կարմիրով ներկված ձուն, գինին նստում սեղանի շուրջ։ Գիտեմ, պատկերացնում եք թե չէ մեր հրաշալի տաճարը, իր մեծությունը, ապա եւ եկեղեցին եւ եկեղեցու բակը ուղակի լեփլեցուն է լինում։ Ժամանակ է պահանջվում նույնիսկ հավատացյալներից, որ կարողանան մուտք գործել եկեղեցի հաղորդակից սրբություններին, իրենց ոտքը բարձրացնել, հերթեր են գոյանում, որովհետև այստեղ բավականին շատ հայ է ապրում եւ Մոսկվայում եւ մեծ մոսկովյան քաղաքներում։ Քրիստոս հարյավ ի մերելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսի, Քրիստոսի սերը ամենքիս հետ լինի։ Նույն ձևով տոնում են նաև Չիկագոյում, չնայած համավարակի պատճառով շատերը եկեղեցի չեն այցելում։ Հայկական եկեղեցիները ուղիղ եթերով են փոխանցում օրվա խորհուրդը։ Սուրբ Զատկական տոնը այդ հիշեցումն է, այդ իրականությունն է, որ Քրիստոս մեր մեջ է, Քրիստոս մեզ հայտնվում է, եւ Քրիստոս գերեզմանից ոչ թե միայն հայտնվում է մեզ, այլ մեզի նաեւ պիտի հարություն պարգևի իր երկրորդ գալստյամբ եւ մեղքերի թողությամբ, երբ մենք գալիս եւ մասնակցում ենք եկեղեցու կյանքի մեջ եւ հաղորդության մտնում ենք Աստծո մոտ։ Գերմանիայում էլ համաճարակի պատճառով եկեղեցական արարողությունները կատարվում են մարդկանց սահմանափակ մասնակցությամբ։ Գերմանիայի հայ առաջնորդարանի նախագահը հիշում է նախորդ տարիների հայ համայնքի մասնակցությունը։ 400-ից ավելի մարդիկ գալիս եւ մասնակցում էին Սուրբ Զատկի տոնին։ Հիմա փոխվել է ամեն ինչ։ Համացանցի միջոցով են կազմակերպում ժողովուրդ եկեղեցի շփումը։ Սերով Բեոդաբաշյանի խոսքով չի փոխվել միայն ավանդական ուտեսների պատրաստման արարողակարգը։ Նույնիսկ գտնամ ես օրինակներ Մերդան, բիդի ասեմ Չագերդի մեջ, որ նույնիսկ ստրես է մի քիչ, անշուշտ պատրաստում եմ ձույերը, պատրաստում եմ անուշեղենները, պատրաստում ենք այստեղը գրնալինել փոքրիկ դարբերություններ, այսինքն եթե համեմատելու լինենք Հայաստանի հետ, մենք այստեղ ունենք օրինակի համար հացի դեսակմը, որ օրինակ Կոստանտինոպոլսում հայերը անում են ադիգա, որ չորեք են անվանում, հացի դեսակ մնե։ Երուսաղեմում էլ Զատիկը կտոնեն 5 տոմարով մայիսի 2-ին։ Երուսաղեմի հայ համայնքն այս առիթով թմբուկներով երթ է կազմակերպում, անմիջական մասնակցություն ունենում եկեղեցական արարողություններին։ Այստեղ ընտանեկան տոնախմբությունից ավելի ակումբային տոնախմբություն է կատարվում։ Այսինքն ամեն մեկը իր տանը գուցե եւ ճաշեփում է, օրինակ տատիկ պապիկը իրենց պատրաստությունը անում են եւ կատարում են եւ հրավիրում են իրենց տոնիկներին կամ իրենց երեխաներին, սակայն հիմնական շեշտադրումը ավելի ակումբային է։ Օրինակ հոչմենն ինչ որ սեղան պատրաստում եւ հրավիրում է իր անդամներին, նաեւ հոգեորականներին։ Տիրոջ հարությունը խորհրդանշում է նաև Լուսավորիայի արարողությունը, որում մեծ շուքով են նշում Երուսաղեմի հայերը։ Այդ օրը Սուրբ Հարության տաճարի դուռը հայրին է վստահված բացել։ Ոգևորականներ, մեր ժառանգավորած վարժանի աշակերտներ, թարգմանչած վարժանի աշակերտները թմբուկներով այդ մեջ ակումների, ուրեմն արիները եւ արինուշները թմբուկներով առաջնորդում են այդ թափորը ժողովրդին եւ հայոց թարգմանը բանալին ձեռքին, Սուրբ Հարության տաճարի դրան բանալին ձեռքին, այդպես հանդիսավոր թափորով առաջնորդվում է դեպի Սուրբ Հարության տաճար, որտեղ էլ կատարվում է դուրը բացելու, ուրեմն այդ հանդիսավոր արարողությունը։ Լուսահան հայոց վարդապետը վարված մոմետալիս հավատացյալներին, ինչը վերնատանն օրհնում է հայոց պատրիարքը։ Վերջում բոլորն իրար ողջունում են. Քրիստոս հարյավ ի մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։